Ժողովուրդ գժանոց է, վերջն է։ Ուրեմն Միքայել Սրբազանը 2 ժամանոց հարցազրույց է տվել մեր ընկեր Կարպիս Փաշոյանին։ Այդ 2 ժամվա մեջ բազմաթիվ կարևոր թեմաներից է խոսում։ Ֆրանսիական հեղափոխությունից մինչև Հայկազյան բառարան, Էջմիածնի կաթողիկոսության տեղափոխում, հայ-թուրքական հարաբերություններ, Արցախյան հիմնահարց, հաղթանակ, պարտություն, ազգային հարցեր, բան է, սաղ այդ 2 ժամվա մեջ, ասենք, մի րոպե, մի րոպե, թող լինի 2 րոպե, խոսում է Սերժ Սարգսյանի մասին, էդ էլ Կարպիս Փաշոյանը բզբզաց հարցրեց, հենց հավես է չուներ, որ անդրադառնար։ Անդրադառնում է, որ ասում է, հա դե, նրա որ ասաց, նա եղե կամ բան, հիմա վատ կառավարիչ ա եղել, սաղ իրանից ա սկսվել եւ այլն եւ այլն։ Եւ ասում է, ընդդիմադիր դաշտը ինքն ա խառնում, ամեն ինչ անում, որ ընդդիմադիր դաշտը չկայանա, ու ասում է, Սերժ Սարգսյանն ասել է, կամ ես պիտի գամ, ելնեմ էլի ղեկավար, կամ խանգարելու եմ, ոչ թե ասել, այլ անում ա դա, կամ խանգարելու եմ, որ Նիկոլ Փաշինյանը մնա։ Ընդհանրապես հենց էս ա թեզը։ Մեկ այդտեղ Քոչյանից էլ ա, Քոչյանին էլ ա քննադատում, բայց Քոչյանի մասով ասում ա, դե արդյունավետ կառավարիչ էր։ Հիմա մի 800 հոգով Սերժ Սարգսյանի թիմը հարձակվել ա Սրբազանի վրա, որ խայտառակություն ա։ Էս հարցազրույցին սենց գովազդ անել, հենց Կարպիս Փաշոյանը պետք է շատ շնորհակալ լինի։ Նաև Սրբազանն էլ ինձ թվում ա, պետք է շնորհակալ լինի, որ էս ձևով գովազդվել ա էս բանը, հարցազրույցը, ծիծաղս գալիս է, էլի։ Հա, բայց ինչն ա բանը, որ ասենք, այդ դուք տարբերվում եք այսօրվա քաղպայմանագրի հարձակվողներից Սրբազանի վրա, դուք եք ուզում ասել, որ դուք ավելի լավ այլընտրանք եք, դա ձեր պահվածքին, դա ձեր պահվածքին։ Կամ այդքան մարդ, ասենք, Սերժ Սարգսյանի աշխատողներն են դե այդ մարդիկ։ Նա մեծ գործատու ա Սերժ Սարգսյանը հենց հիմա։ Ասենք, եթե այդքանը փող չստանաք, կհարձակվեք Սրբազանի վրա, կպաշտպանեք Սերժ Սարգսյանին, կամ ինչ ա ասել, այդ նոր բան ա ասել Սերժ Սարգսյանի մասին։ Կամ Քոչարյանի հետևորդներն ինչ են ուրախացել, որ ասել արդյունավետ էր ինքը կառավարում, բայց էլի քննադատում ա կոռուպցիայի բանի համար, հա։ Ուրախացել եք, որ ձեզ մի քիչ քիչ ա քննադատել, քան Սերժ Սարգսյանին։ Այդ ձեր մասին էլ ասել, ասել դուք է պետք է հեռանաք, ասել ա Սերժ Սարգսյանը իր հարազատներով, Ռոբերտ Քոչարյանը ինքը իր տղայի հետ պետք է դուրս գան քաղաքականությունից, դուրս գան։ Եվ այն Բագրատ Սրբազանի շարժման ժամանակ ասել, որ այդ մարդկանց երևալը խանգարեց, կործանեց այդ շարժումը, այսպես ասած, այն ժամանակ էլ էիք հարձակվել։ Հիմա ուզում եմ ասեմ, ոչ քոչարյանականները ուրախանալու բան ունեն այստեղ, որովհետև ձեր հարցն էլ ա դրել Սրբազանը, որ դուք պետք է հեռանաք, որովհետև խանգարում եք որևէ առողջ բանի ձևավորմանը։ Բայց հիմա ուրախացել եք, որովհետև Սերժ Սարգսյանին ավելի շատ ա քննադատել։ Բայց ժողովուրդ, այս հարցազրույցը կարևորագույն ազգային հարցերի մասին ա։ Այս հարցազրույցը նրա մասին ա, ոնց 2 ժամ պատկերացնում եք, նստեք նայեք մի հատ, որ այդ հարցերը պետք է մենք մտորենք, խորանանք, քննարկենք, բան հիմա Սերժ Սարգսյանի հետևորդները դարձել են իրանց մասին հարցազրույց։ Այ մարդ, ձեր մասին չի էս հարցազրույցը, ձեր մասին չի, ասենք դուք մտածում եք այդ մի րոպեն, այդ 2 րոպեն, այդ 2 ժամվա մեջ, այդ 2 րոպեն ա ամենակարևորը, ես չեմ հասկանում, ասենք որ նման ձևով, ասենք, հարձակվել եք։ Ինչ եք ուզում Սրբազանից։ Ի՞նչն ա սխալ ասել, որ ասել ա Սերժ Սարգսյանն ասում էր, ես պետք է լինեմ առաջին ուղևորը Երևան Ստեփանակերտ բանի, չվերթի։ Սխալ ա ասել, որ Սերժ Սարգսյանն ասել ա պետք է լինի Հայաստանը Արմենիկումի սպիդի բուժման կենտրոն, որ չի եղել, որ ասել երրորդ ժամկետ պիտի առաջադրվեմ, չի, սխալ ա ասել։ Կամ Քոչարյանի մասով, Պողոս Պողոսյանի սպանություն բան։ Ուզում եմ ասեմ, ասենք ի՞նչն ա սխալ ասել, էլի Սրբազանը, որ հարձակվել եք այդ մարդու վրա, ու ընդհակառակը օգնում եք, գովազդում եք, որ այս հարցազրույցը շատ դիտվի։ Բայց ես ինչի եմ հիմա խոսում։ Ես ուզում եմ նախ իմ համերաշխությունը հայտնել Սրբազանին եւ ամբողջությամբ աջակցում եմ։ Այդ բոլոր թեզերը, որոնք հարցազրույցում առաջ են քաշվել, վստահ եմ քննարկման առարկա են եւ դեռ երկար կարելի է դրանց մասին քննարկել, կարող մի մասին համաձայնենք, մի մասին չհամաձայնենք, առաջին հայացքից մի մասը մի քիչ խորթ թվա, հետո եւ այլն, եւ այլն, բայց սա դրա մասին է։ Դրա մասին է, այդ հարցազրույցը Սերժ Սարգսյանի մասին չի, Ռոբերտ Քոչարյանի մասին չի, որտեւ դուք ավելի բարձր արժեքներ չեք, քան Էջմիածնի կաթողիկոսության տեղափոխման մասին պատմությունը, կամ մենք թուրքերի հետ կարող ենք համակեցություն ունենալ թե ոչ, եւ կարող ենք ապրել թե ոչ, կամ ցեղասպանությունը ինչ է, ինչ ա բերել մեր գլխին, մենք որտեղ պետքա ծնվեինք, որ չենք ծնվել, ուրիշ տեղ ենք ծնվել, եւ նմանատիպ այլ հարցեր։ Էս ա, այս հարցերի շուրջ ա պետք քննարկումներ կազմակերպել։ Մի հայ, հույ, վայնասուն հերել են հարձակվել 800 հոգով, ասենք, ինչ եք ուզում, ինչ եք ասում, ասենք, դուք ինչ կարաք ասեք կամ բացարձակապես, ինչ կարաք ասեք, ասենք, Միքայել Սրբազանին։ Դուք ով, դուք ուր, Միքայել Սրբազան։ Ես ուղղակի ծիծաղս գալիս է, էլի, որ ասում եմ, հա լավ, երևի կդադարի բան, ա չէ, գնալով շատանում ա, գնալով շատանում ա, ոնց որ բան էլի, հրահանգ ա դրած, որ ամեքդ մի հատ ստատուս պետքա գրեք, բան, նաև նայում եմ մարդիկ կան, որ իրանք էլ պետք է գրեն, բայց ոնց որ իրանց ասեն, դե դեռ դուք մի խառնվեք, տենց դուք դեռ պալի տեղած չեք, այդ թիմի մեջ դեռ պալիտ չեք եղել, էլի չեք, պալիտ բառը ոնց կլինի, դեռ վարված չեք, որ Սերժ Սարգսյանի հետ աշխատավարձ ստացող network-ի ցանցի մեջ եք, հələ դեռ դուք սուզ մնացեք, թող էս ովքեր որ վարված են, երևացող են, թող դրանք խոսան գրեն։ Հերիք ու բոլ եղավ։ Ուժի մեջ է ձեր բանի հեռանալու Սրբազանի հայտարարությունները, հենց որ ասենք թող ոչ քոչարյանականներն ուրախանան, ոչ էլ Սերժ Սարգսյանի աշխատողները, թիմակիցները, այդ մարդիկ ոչ էլ նրանք տենց բան անեն, շատ ծանր տանեն։ Սրբազանն ինչ ասել է, ճիշտ է ասել։ Ինչ ասել է, ճիշտ է ասել։ Շատ դիպուկ է ասել, շատ հիմնավոր է ասել, շատ փաստարկված է ասել։ Ու դրա համար էլ էս վայնասունը էս բարձրացել է վերև ու չի իջնում վերևից, ասենք, աբսուրդ է էս ուղղակի։ Ես այսքանն էի ուզում ասեմ, խնդրում եմ տարածել, սիրելի հայրենակիցներ, միանալ մեր ալիքին, միանալ Թելեգրամյան ալիքին եւ հետեւել զարգացումներին, որովհետեւ իրավիճակներ կան, որ իրապես չի լինում չարձագանքել։ Այսքանը։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Լավ մնացեք։